Արկտիկայում շրջական միջավայրի բացասական փոփոխությունները տեղի են ունենում 4 անգամ ավելի արագ, քան համաշխարային միջինը։ Ցավոք, Սերտի Արկտիկայի միջազգային համագործակցությունը լրջորեն դժվել է Ուկրաինայի դեմ Ռուսաստանի կողմից սկսված ներխուժման պատճառով։ Այսպես է իրадրությունը բացատրում Woodrow Wilson-ի Kendron-ի Bavarian ինստիտուտի ակվերլուցաբան Marisol Medox-ը՝ Իպատաստան Ամերիկայի ձայնի հարցին։ Արկտիկական խորհուրդը հիմնադրվել է 1991-96 թվականներին, երբ Ռուսաստանը ձգտում էր դառնալ ժողովուրդների համաշխարհային ընտանիքի լիարանցամբ։ Խորհուրդը ներառում է 8 երկիր՝ Դանիա, Իսլանդիա, Կանադա, Նորվեգիա, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ֆինլանդիա և Շվեդիա։ Երկրներ, որոնց առապտյա սահմաններն ու գեղձիները զազում են հյուսիսային Սառցեալ օվկիանոսը։ Ուկրաինայæn պատերազմի բռնկումից հետո գազամկերպության աշխատանքը բարձացել է։ Արկտիկական խորրդի բոլոր երկրները, բացի Ռուսաստանից, ՆԱՏՕ-ի անդամեն կամ գտնվում են անդամակցության փ <li>ընդ որում ռուսական սպառնալիքի պատճառով։ Մարիսոլ Մեդոքսը կարծում է, որ արկտիկական խորրդի բոլոր ծրագրերի մոտ 60%-ը կարող է եւ պետք է շարունակվի այսօր առանց Ռուսաստանի։ Նրա խոսքերով խորրդի նախագահությունն անցել է ԱՄՆ-ին եւ Պետկարտ Ուղարությունը սերտորեն համակարգում է իր աշխատանքները Արկտիկայի 6+ երկրների հետ։ Իսկ հա Ռուսաստանի ներսում իրավիճակը սբառնալիք է դարձել գիտական փոխանակումների համար մասնակիցները ունեն մտահոգություն որ Ռուսաստանում օտարերկրյա գործակալների մասին օրենքի խստացման պատճառով կկրճատվի ֆիզիկական անձանց այդ համագործակցությունը այնպես որ ռուս գիտնականները կորցնում են արեմտյան իրենց գործընկերների եւ արեմուտքում անցկացվող հետազոտությունների հետ կապը Բացի այդ կա 1 այլ ավելի մեծ վտանգ, ԽՍՀՄ-ը եւ Ռուսաստանը Արկտիկան արդեն վաղուց վերածել են ռազմական ուսումնադաշտի։ ասում է Կալիֆոռնիայի Նասայի ռեակտիվ շարժիչ լաբորատորիայի գիտնական Քեմ Բերլիมายները։ Այստեղ նա աշխատում է որպես կլիմայական փոփոխության վտանգների հարցերով փորձագետ։ 1955-1990 թվականներին ԽՍՀՄ-ի Չուկային 130 փորձարկում է իրականացրել Նովայե զեմլի արշիպելագի Արկտիկական փորձագահստում 224 միջուկային պայթյուններ ունեցել են 265 մեգատոննան հազորություն Կարացովին ձերքում նստվածքերը դեռես ունեն 11000 բեկերալ կիլոգրամ ճառագայթում ինչը 3-4 անգամ գերազանցում է թույլատրելի սահմանը ասում են Բացի ռազմականացման սպառնալիքներից եւ շրջական միջավայրի վերավնասակար տեխնացիան ազդեցությունից գիտնականները կարեավորում են նաեւ նավարկության եւ ցկնորսության անվտանգության խնդիրը մասնավորապես հյուսիսային ծովային երթուղու միջազգային զարգացումը իսկ գլոբալ ջերմացումը կապված է արտադաշտերի եւ հավերժական ծառայցի հալման խնդրի հետ ինչը կարող է հանգեցնել նրանց զանգվածային հնագույն բայց դեռ քանթանի սարեցված վիրուսների եւ բակտերիաների արտազատման Անալաբոլ օրինակներից գիտնականները մատնանշում են 2015 թվականին Հյուսիսային Ալյասկաում հայտնաբերված Ալասկա փոքս վիրուսը, որըoverline բարեբախտաբար բավականին մեղմ է եղել և մինչ այժմ հայտնաբերվել է ընդամենը 4 մարդու մոտ։ Ինչպես նշում է Փորτζագետ Լեսլի Կանավերան, ժամանակակից էկոհամակարգում հայտնված 100 հազար տ벌ավագেমության մի քանի մանդրիաբանական տեսակներ կարող են հանգեցնել անհայտ հետևանքների։ Ինչ կարող է պատահել բուսականության, կատնասունների եւ մարդկանց հետ, եթե այդ մանրները նորից մտնեն շրջակա միջավայր։ 15000-ից 290000 տարեկան բակտերիաները կարող են ունենալ մեր հակաբիոտիկների նկատմամբ դիմադրողականություն, ասում ենա, եւ մենք պետք է սրան շատ լուրջ վերաբերվենք անկախ մյուս սպառնալիքներից, ամփոփում են գիտնականները։ Ամերիկայի Զայն Վաշինգտոն։